1920 մեկին Գետաշենի և Շահումյանի բնակիչները դիմակայեցին խորհրդային բանակի և ադրբեջանական օմոնի կազմակերպած օղակ գործողությանը։ Սա թերևս լավագույն օրինակն է այն մասին, թե ինչպես քաղաքացիական անձինք կարող են կռվել ինքնության պաշտպանության համար։ 2020-ի պատերազմին մասնակցած տղաներից շատերը վերադարձան ու կենտրոնացան համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգ ստեղծելու գաղափարի շուրջ, որն այլ կերպ կոչվում է ոքեզեն։ Սա է այն հիմնական ռազմավարական մոտեցումը, որ Հայաստանի նման փոքր երկրներին թույլ կտա կանխել ոտնձգություններն ու ներխուժման փորձերը, անհրաժեշտության դեպքում էլ վտանգին դիմակայել միահամուռ ու համակարգված, ասում է ոքեզենի ներկայացուցիչ Արման Պողոսյանը։ Միայն պետական ներուժը, որը կազմում է երկրի ամբողջ ներուժի տենց 2-5%-ը, ի վիճակի չի է հարցը լուծելու։ Միակ լուծումը գալիս է նրանից, որ այդ 95-98%-ը, որը որ հասարակությունն է, հասարակական կազմակերպությունն են, բիզնեսն է եւ այլն, բոլորը միանան այդ 2%-ի հետ և բոլորը մասնակցեն երկրի անվտանգային հարցին։ Անհատ կազմակերպություններ ու պետական ապարատ նշված 3 շերտերում էլ պիտի սկսվի համաժամանակյա նախապատրաստական գործընթաց։ Այնուհետև պետք է միավորվել մեկ գաղափարի շուրջ։ Պարզ ասած, պետք է բոլորը զինվեն, կրթվեն ու պատրաստ լինեն ճգնաժամի, վտանգի ժամին հասնելով բացարձակ ինքնատիրապետման։ Այն նաև մտածողություն և մշակույթ է, որը մեզանում արմատացած չեմ։ Փիլիսոփայություն, որպես այդպեսին հլնդունված չի։ Երբ որ լայնացավալ պատերազմը սկսվում, ներխուժումը սկսվում են քաղաքային պատերազմներ եւ այլն, ամեն պատուհանից մեկը զենքով պետք է լինի ու դա այդ զենքի կարումը ձերբերումը եւ այլն կամաս-կամաս պետք է դառնա մշակույթ։ Համակարգի ներդրման դեպքում զինված ուժերը պիտի կենտրոնանան մարտական խնդիրները լուծելու վրա, իսկ մնացած խնդիրները պետք է հանձնարարվեն համակարգի մյուս անդամներին, որոնք գիտեն, որ դեպքում ինչպես դրսևորվել։ Նախաձեռնությունը ուսումնասիրված, քննարկված է իր բոլոր բաղադրիչներով, առաջարկները իրատեսական են, մնում է պետությունն արձագանքի, դրանից կսկսվի համազգային զինման գործընթաց։ Ներքևից վերև շարժումները կա։ Այս շարունները շատ դանդաղ կգնան տեղ կհասնեն, եթե պետությունը չմիանա։ Պետությունը վերևից ներքև պետք է պրոցեսները սկսի։ Նախաձեռնողները բացատրում են, ոչ պետական ներուժի համակարգումը մեկ գաղափարի շուրջ ունի առաջնային նպատակ, այն է զարգացնել ու արդիականացնել Հայաստանի տարածքային ու քաղաքացիական պաշտպանության և պահեստազորային համակարգերը։ Պետք է հիշել, որ Մարտի դաշտում նպատակը ոչ թե չմեռնելն է, այլ ամենարդյունավետ ձևով բացարձակ արժեքը, հայրենիքը պաշտպանելը, պատրաստ լինելու դեպքում կորուստներն են հասնում նվազագույնի։ Հարկավոր է դառնալ այն միավորը, որի վրա հարձակվելու փոխարեն հակառակորդը մտածի առավելապես նրան շրջանցելու մասին։ Ի վերջո միավորվելով հաղթելու ենք, որովհետև ոգին ու կամքը միշտ հաղթում են, ասելիքն է ամփոփում զրուցակիցս։ Տիգրանուի Կուրղինյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։